Հայկազյան համայնքը 7 գյուղ է միավորում։ 7 գյուղում ապրում է 140 մարդ։ Որոտանի ապին իրար հարևան 4, են գյուղերից 4-ը։ Մյուսները 30 կիլոմետրով ավելի հեռու են։ Երեխաներնэл հաճախում են Սյունիքի մարզի դպրոցներ։ Ուչինայա զդրան հայկազանի դպրոցում համայնքից 37 հաշակերտ ունեն։ Դրանից ավելի շատ նախադպրոցական տարիքի երեխա, ասինքն անչափահաս է բնակչության մոտ քեսը։ Վերջին երկու տարվա ընթացքում 17 ծնունդ ունեն։ Վիճակագրության տեսանկյունից սա զարմանալի ցուցանիշ է։ Համայնքում դրանից զարմացողին պատասխանում են ժպիտով ու փոխադարձ առմանքով, որ այս տեսի առորիա փաստը կարող է արտառոց թվալ։ Համայնքի բնակիշները հաջողությամբ համատեղում են pedական ծառայությունը եւ գյուղատնտեսություն նա ասում է համայնքապետ Արմեն Չոմոյանը աշխատում են դպրոցում հարևան Զորամասում ու դրա հետ չենալարում հող մշակել անանասնապահել այս տարի 320 հեկտար ծորեն ու գարի են ցանել գառնաննэл պատրաստվում են արևածաղիկ ու հնդկա ծորեն մշակել սակայն համայնքապետը զարգացման ղերանեկարը կապում է անանասնապահության հետ մեր անանասների էմիգրացիան կազմանքերել է շատ տեղինը մենք կարող ենք ճիշտ ժամանակին գազ մակեր պլանացնել տեղափոխումը ավելի բարձրագույն գոտիներ։ Դրա համար մեզ մոտ անաստապահությունը ավելի ճիշտ է զարգացնել։ Հիմա ունեն 130 գլուխ խոշոր եւ 600 գլուխ մանր յեղճերավոր անաստուն։ Բակային տնտեսություններից բացի համայնքի տարածքում նաեվ անաստնապահական համալիր կա, ինչը համայնքապետի կարծիքով նույնպես տնտեսական զարգացման խթան է։ Իհարկե աշխատատեղեր են, ամեն մի մասնավոր անձ, ով որ անաստապահության ծառայում ազն երկու տանից աշխատող ունի ինչեւ որ մենք հիմա մասնավոր շուկայում ենք գտնվում ամեն մի անձ որ զարգանա իր մոտ կունենա աշխատողներ ասես կլուծվի աշխատատեղերի հարցը Անասնապահության զարգացման համար Հայկազյանուն մտածում են խոտաբույսերի եւ անասնակերի մշակման մասին։ Տարածքի հնարավորությունները հրապուրում են նոր բնակիչների։ Բնակարանների խնդիրը որ կա՝ մարդկանց հետ չի պահում այստեղ բնակվելու մտքից։ Փլատակների վերանորոգման եւ ժամանակավոր կեցավայրի խնդիր են դնում։ Որպես շինանոց տրամադրել իրենք վերանորոգեն առայժմ ունեցած փլատակները։ Անցյալ տարի ճնայած եղած խնդիրներին երկու ընտանիքի ավելացել համայնքում մեկը տեղավորել են յուղապետարանի շենքում եթե մեր բնականային խնդիրները լուծվի էլի կամեցողներ կամ դպրոցական նոր շենքի կառուցումից հետո 5 շինությունը կկարողանան նոր բնակիճներին տրամադրալ ծրագրում է համայնքապետը մարտիկ հուսով են որ նոր տարում դպրոցի խնդրի հետ նաև բուշկետի եւ բուշկրոջ հարցը կլուծվի կանոնավոր կապ կունենան գորիսի հետ ինչը այս տարածքի համար տնտեսապես ավելի ձեռնտու է այդ նպատակով մտատիրեն օգտագործել պետական աջակցությամբ ստացած մեքենան Լուսին ավանեսյան Հովիկ արաքելյան օր